Immer wenn das Siedeli nicht ankam, Aranzan und Asmen, Inchanek, Dataran, Datka, Archevne, Gutse, Desmen, Quanti. Ihr werdet nicht an nichts schiver, ihr denkt an Poker, Chet, Zerna, Poker, Martik, Idens, Terry, Unagutuneri, Chapo, wenn man da zum Wurst, Hoku. Ins Herikchi, Zerjan, ins Herikchi, yes. Sastik, Chababara, was Hayem, Sab, Gelugenam, Jete, Etan, Tamene, wo man Spasselöhnkassen, Kamaschrein, Arthur, Dateri, Europagan, Dateri, Ես չգիտեմ կապրում եմ երազը թե չէ, հենց հիմա ապրում եմ, երազս ապրում եմ, շատ վաղուց եմ ապրում, իրականություն կուզենայի տեսնել այդ երազը, ձեզ եմ մաղթում իմ ցեղ։ Եվ էդ եղել իմ նպատակը ամբողջ կյանքի, ավելի պակաս ես համաձայն չեմ, ես ցեղ չեմ, ազգ չեմ, քանի դեռ էդ մակարդակին չեմ, էդ իմ գիծնա ցեղ, սահմանը իմ համար դրած է, ես պիտի գամ այդտեղ, որ երբ որ մի արցունք կաթիլ հայ որևէ մանուկի աչքից, աշխարի որ անկյունում եղավ կաթած, մեր ամբողջ ազգն իր հզորությամբ պիտի կանգնի ոտի անմիջապես, անմիջապես, մեկ ակնթարթում, Եվ սահմանադրորեն պիտի մշակված լինեն բոլոր մեխանիզմները քաղաքացու պաշտպանության և աշխարի բոլոր օրենքները ընդհուպ մինչև միջազգային միացյալ ազգերի կազմակերպության։ Պետք է ստորադասվեն Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը։ Սա է իմ երազը, ոչ պակաս, ոչ մի միլիմետր, իմ սիրելի ուսուցիչներ, ես ձեզ ինձ եմ սովորել, ամոթ ինձ, եթե երազը մի քայլ առաջ չտանեմ, ամոթ ինձ, ուրեմն անպետք բանեմ ես և անպետք բանեք դուք սերունդներ, եթե ամեն մեկդ մի քայլ առաջ երազն առաջ չտանեք և մինիմում ասածս մեկ արցունք ոտքի ամբողջ ազգ, հլը սովորենք հարևանի համար ոտի կանգնել, հարևանի համար ոտի չենք կարում կանգնենք, տվերենք կերողի համար, հել է տեսեք ինչ պաներ եմ ասիս, իսկ ես ասում եմ մեկ կաթիլ արձում, որև է հայիտ, որև է տեղ, տի է զերքում, չեմ զիջելու երազս, ես այմ երազս,